Կորոնավիրուսը շարունակում է մնալ աշխարհի ուշադրության կենտրոնում որպես համաշխարհային խնդիր ու ճգնաժամ։ Համաճարակ, որի վարակն է աշխարհում կրում 2,023,217 մարդ, մահացությունների թիվը հասել է 128,834-ի, ապաքինվել է մոտ 500,000 մարդ։ ԱՄՆ-ում, որտեղ վարակակիրների թիվը հասել է 614,246-ի, մահացությունների թիվը 26,064-ի, վարչակազմը, մասնավորապես Դոնալդ Թրամփը, հայտարարում են, որ դադարեցնում է առողջապահության համաշխարհային կազմակերպության ֆինանսավորումը ու հայտարարում, որ դրա պատճառը կազմակերպության վատ աշխատանքն է։ Հայտարարություն, որը արժանացել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի քննադատությանը, որը ասել է, թե նման քայլի դիմելու ճիշտ ժամանակը չէ։ Թրամփը դեռևս անտեսում է կազմակերպության բարձրաստիճան պաշտոնյաների կողմից ներկայացվող փաստեր այն մասին, որ կազմակերպությունը գործել է ժամանակին և արագ։ Եվրոպայում որոշ երկրներ սկսել են աստիճանաբար հրաժարվել արգելափակումից։ Իտալիան, օրինակ, 3 շաբթի օրը իրականացրեց 5 շաբաթ կանգ առած տնտեսությունը ակտիվացնելու առաջին քայլերը։ Չնայած արգելափակում այստեղ շարունակվելու է մինչև մայիսի 3-ը, կբացվեն հագուստի, մանկական, կենդանիների, էլեկտրոնային ապրանքների խանութներն ու գրախանութները։ Այս երկրում վերջին տվյալներով 1 գիշերվա ընթացքում նոր վարակակիրների թիվը ավելացել է 2,972-ով, ինչը 1 ամսվա ընթացքում ամենացածր ցուցանիշն է։ Իտալիան կորոնավիրուսին տվել է 21,067 զոհ։ Որոշ խանութներ են վերաբացվում նաև Ավստրիայում, ինչպես կանցլեր Սեբաստիան Քուրցն է ասել, խիստ կանոնների ներքո վերաբացվում են 400 քառակուսի մետրից փոքր տարածք ունեցող խանութները, որտեղ չի թույլատրվելու մուտքը առանց դիմակների, սակայն եթե նկատվի նոր դեպքեր յաճ, կկայացվի դրանք անմիջապես փակելու որոշում։ Չեխիայի նախարարների խորհուրդը որոշել է տեղաշարժի արգելքը լիովին հանել հունիսի 8-ից։ 6,100 վարակակիր ունեցող այս երկրում փոքր խանութները կվերաբացվեն ապրիլի 20-ից։ Դանիան, որտեղ գրանցվել է կորոնավիրուսի 6,496 դեպք, որոշել է մայիսի 10-ից բացել մանկապարտեզներն ու սկսել մինչև 5-րդ դասարանի դասաժամերը։ Իսպանիայում գնացքները, մետրոն և ավտոբուսները եկող 2 շաբթի օրվանից կտեղափոխեն նաև ոչ էական աշխատանքներ իրականացնող աշխատավորներին։ Իսպանիայում, որտեղ գրանցվել է 18,056 զոհ, տարածման արագության կորագիծը հարթվում է։ Ֆրանսիայում վերաբացման մասին խոսք չի գնում երկիր, որտեղ գրանցվել է կորոնավիրուսի 136,779 դեպք, 14,967 մահացություն։ Թուրքիայում միայն 1 օրվա ընթացքում վարակակիրների թիվը ավելացել է 4,062-ով, նույն ժամանակահատվածում մահացել է ևս 107 մարդ, բոլոր մահացությունների թիվը այստեղ հասցնելով 1,296-ի։ Հարավային Կորեայում, չնայած 10,564 արձանագրված դեպքերին, մարդիկ մասնակցում են ազգային ժողովի ընտրություններին, այստեղ նոր դեպքերի թիվը կրճատվում է արդեն մի քանի շաբաթ։ Ճապոնիան հայտարել է, որ այլևս չի հետաձգի արդեն 1 անգամ հետաձգված օլիմպիական խաղերը, և միջոցառումը անպայման կկայանա 2021 թվականի հուլիսի 23-ին։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։